Ոչ մի գործի հաջողությունը մեկ օրում չի կերտվում։ Ոստիկանությունն էլ ստիպված էր անցնել վերափոխումների ու բարեփոխումների մի երկար ճանապարհ, հաղթահարել օբյեկտիվ ու սուբյեկտիվ բազում խոչընդոտներ։ Անցած տարին որոշիչ էր ոստիկանության համար, իսկ ամանորը լավ առիթ է արածը արժևորելու համար։ Շատ բան փոխվեց այս ընդամենը մեկ տարում, և սա ոչ միայն ներսից, այլև դրսի հայացքով։ Ի վերջո, հասարակությանը ծառայելու կոչված կառույցի աշխատանքը գնահատողը նույն հասարակությունն է, և այսօր ոստիկանության հանդեպ հանրային վերաբերմունքի դրական փոփոխությունը վստահության որոշակի աճը վկայում են, որ համակարգի բարեփոխման ռազմավարությունը ճիշտ էր նաև մարտավարական արտահայտություններում։ Բոլոր հաշվետվություններից ու վիճակագրություններից ավելի քաղաքացու աչքն է գնահատում ոստիկանության աշխատանքում փոփոխություն կա թե ոչ, և գնահատականի անկեղծությունն է հուշում, արդյունավետ են ընտրված ճանապարհն ու ընթացքը։ Հասարակության արձագանքը ոստիկանության կերպարի ու աշխատավոճի փոփոխություններին դեռևս միանշանակ չէ, բայց այն, որ ոչ վաղանցյալում արտասահմանյան կինո կթվար, այնքան սովորական է դարձել, որ մարդիկ սկսել են չնկատել, արդեն իսկ արձագանք է ու ոգևորող արձագանք։ Սովորականը, երբ սովետական կինոյի կերպար Գայիշնիկին վարժված մեր աչքը այսօր տրանսպորտային հոսքը կարգավորող վերազգող ճանապարհային ոստիկանության պարեկի մեքենան է տեսնում, որ նեղված ու կիսամութ անձնագրային բաժանմունքներին փոխարինել են ընդարձակ ու լուսավոր սրահները ժպտադեմ աշխատակիցներով, պրոֆեսիոնալ աշխատանքով, ժամանակակից սպասարկմամբ, որ տեղամասային տեսուչին ոչ թե պետք է սպասել հաճախ երկար ու անպտուղ, այլ ճանաչել համացանցի տեղեկատվության ու շենքերի մուտքերում փակցված պաստառների միջոցով, նաև իմանալ հեռախոսահամարն ու աշխատավայրը։ Իսկ սպայական հատուկ գումարտակի ծառայությունն արդեն այնքան սովորական է երևանցիների ու մայրաքաղաքի հյուրերի համար, որ կարծես տասնամյակներ շարունակ այդպես էլ եղել է։ Եվ անսովոր չի թվում առաջիկա ամիսներին նաև մարզային կենտրոններում նույնպիսի ստորաբաժանումներ ունենալու ծրագիրը։ Նույնը կարելի ասել փողոցների գծանշման ու լուսացույցների տեղադրման մասին։ Անցնող տարում միայն Երևանում տեղադրվել է 2200 ճանապարհային նշան, կատարվել 2,125,920 գծամետր ճանապարհային գծանշում, 12 խաչմերուկ կահավորվել է ժամանակակից լուսադիոդային լուսացույցներով։ Նախկինում չկարգավորվող խաչմերուկներում տեղադրվել են լուսացույցներ։ Ընդ որում, միանգամայն նոր եղանակով, գույներով ու լուսավորությամբ իրականացված գծանշումն արդեն իսկ արժանացել է հասարակության դրական արձագանքին, ինչը աշխատանքներն այդ ուղղությամբ ակտիվացնելու կարևոր խթան է։ Տարվա ձեռքբերումներից են նաև առագաչափ ու տեսադիտարկման սարքերը, որոնց կիրառումը ոչ միայն հեղափոխություն է երթևեկության անվտանգության ապահովման, այլև օրինահարգ ու բարեկիրթ քաղաքացու մեծ հաշվով քաղաքացիական հասարակության ձևավորման գործում։ Նույն նպատակին է միտված նաև ուժեղացված ծառայության կազմակերպումը դպրոցամերձ տարածքներում։ Կրկնենք, այս փոփոխությունները ընդգրկում ռազմավարության մարտավարական արտահայտություններ են, ռազմավարություն, որի դրույթները Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հրապարակեց անցյալ տարվա նոյեմբերի 1-ին ոստիկանությունում ունեցած հանդիպման ժամանակ։ Իսկ ծրագրի իրականացումը սկսվեց համակարգի կադրային բարեփոխությամբ, քանզի հստակ գիտակցվում էր, որ նոր ոստիկանություն կարող են ստեղծել միայն գաղափարների հավատավորները, և անցնող տարին հաստատեց այս մարտավարության իրավացիությունը։ Ոստիկանության գործը ծառայությունն է քաղաքացուն, օրենքին, երկրին, իսկ ծառայել կարող է միայն նվիրյալը, իր գործը որպես առաքելություն ընկալողը։ Հակառակը չի լինում, հակառակն անընդունելին է, մերժելին է, արդեն իսկ մերժվածն է քաղաքացու և հասարակության կողմից։ Այս սկզբունքի գիտակցման և ամրագրման խնդիրը առանցքային դարձավ տարվա ընթացքում ոստիկանության պետի հրավիրած խորհրդակցությունների, աշխատանքային հանդիպումների, զրույցների ընթացքում։
Այս իրողությունը պետք է հասցվեր ողջ անձնակազմին, բարձրաստիճան սպայից մինչև շարքային։ Եվ հասցվեց, նշանակետ ունենալով հատկապես ճանապարհային ոստիկանությունը, անձնագրային և վիզաների վարչության ստորաբաժանումները և արտաքին ծառայությունը, ոլորտներ, որտեղ ոստիկանն ամեն օր և ուղղակիորեն է առնչվում քաղաքացու հետ։ Ազնիվ ու արեստավարժ ծառայություն հասարակությանը, բարեկիրթ ու բանիմաց ոստիկան, թափանցիկ հրապարակային գործունեություն, ահա ոստիկանության հանդեպ հանրային վստահության ամրապնդման գրավականները։ Առանցքային է հատկապես թափանցիկ աշխատելու սկզբունքը, դրա իրականացմանն էր ուղված մի այնպիսի անսպասելիու անսովոր քայլ, ինչպիսին տեսախցիկների տեղադրումներ անձնագրային բաժանմունքներում և հաշվառման քննական բաժնում։ Դրանց միջոցով քաղաքացին ոստիկանության կայքեջում ոչ միայն ուղղակի կարող է տեսնել, այլև վերահսկել ոստիկանների աշխատանքը։ Հակ համակարգի կարծրատիպը կոտրելու մյուս հանգրվանը համայնքային ոստիկանության կազմավորումներ։ Համայնքային ոստիկանությունը հենց հասարակական ոստիկանությունն է, ժողովրդի ոստիկանությունը։ Հենակետերում ծառայություն են կատարում երիտասարդ, նորովի մտածող, վստահելի ոստիկաններ, որոնց մարդիկ դիմում են իրենց խնդիրներով, խորհուրդներով, առաջարկներով, գալիս են պարզապես զրուցելու, այլևս իրենց համայնքի անդամ ոստիկանի հետ։ Համայնքային ոստիկանությունն ու հրեշտակների գումարտակը ապագայի ոստիկանության նմուշն են, և այն, որ ոստիկանության պետը անձամբ է մասնակցում հենակետերի բացմանը, զրուցում ծառայողների ու բնակիչների հետ, բացատրում համայնքային ոստիկանության խնդիրներն ու նշանակությունը, վկայում է, որ գործընթացը շարունակվելու և խորանալու է։ Ոստիկանություն հասարակություն կապի ամրապնդման հանգուցային ուղություններից է անչափահասների հետ տարվող աշխատանքը։ Տարվա ընթացքում ոստիկանության ամենատարբեր ստորաբաժանումների ներկայացուցիչները տասնյակ հանդիպումներ են ունեցել հանրապետության դպրոցներում, դասախոսություններ կարդացել, զրուցել աշակերտների ու մանկավարժների հետ, երեխաներն էլ իրենց հերթին այցելել են ոստիկանության բաժիններ, ծանոթացել իրավապահների աշխատանքին, բարեկախմբերի հետ մասնակցել շրջայցերի։ Իսկ մյուս տարի նախատեսվում է վերսկսել տեսուչը դպրոցում ծրագիրը և ընդլայնել հանդիպումների աշխարագրությունը արդեն նաև բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Միայն այսպիսի փոխճանաչման ու փոխվստահության հիման վրա է իրողություն դառնում ոստիկանությունն իմ պաշտպանն է նշանաբանը։Ընթացքում ակնառու փոփոխություն է կրել նաև արտաքին ծառայության աշխատանքը, հատուկ սպայական գումարտակի և բարեկային կարգախմբերի նորովի ներկայությունը մեր կյանքում արդեն իսկ տեսանելի ու գնահատված է հասարակության կողմից, իսկ հասարակական կարգի պահպանման ուղղված օրերս կազմակերպված միջոցառումը վկայությունն է ոստիկանության այդ գործառույթի արդիականացման ու հրապարակային գործունեության։ Ոստիկանության համահավաք ջոկատի գործողությունները զանգվածային անկարգությունների կանխման և խափանման թեմայով անցկացված հրամանատարաշտաբային զորավարժությունը լայնորեն լուսաբանվեց զանգվածային լրատվության միջոցներով, ինչը մեկ անգամ ևս վկայեց, որ ոստիկանությունը բաց է հասարակության համար, ավելին ակնկալում է քաղաքացիների աջակցությունը հասարակական կարգի պահպանման գործում, իսկ ուժի ցուցադրումով բացառել ուժի կիրառումը նշանաբանը բխում է նախ և առաջ հասարակության շահից, քաղաքացու խաղաղ, ապահով, օրինավոր պայմաններում ապրելու ցանկությունից։ Այս խորքային գործընթացները դրական գնահատվեցին հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական նախաձեռնությունների, միջազգային կառույցների կողմից։ Համագործակցության դաշտն ընդլայնվեց ու խորացավ։ Ոստիկանության նախաձեռնությամբ տասնյակ կլոր սեղաններ կազմակերպվեցին ուղղված գործող օրենսդրության մի շարք դրույթների քննարկմանն ու արդիականացմանը։ Հուշագիր ստորագրվեց Հանրապետության փաստաբանների պալատի հետ, ինչն արդեն իսկ նպաստում է նախաքննության փուլում քնչական մարմինների և փաստաբանների համագործակցված աշխատանքին։
տարին աննախադեպ էր նաև աշխարհի տարբեր երկրների ոստիկանական կառույցների հետ փող գործակցության առումով, փորձի փոխանակման, կադրերի վերապատրաստման, կազմակերպված հանցավորության դեմ պայքարի ոլորտներում։ Օտարերկրյա բազմաթիվ կառույցներ ու կազմակերպություններ ընդառաջ եկան բարեփոխումների ընթացք որդեգրած ոստիկանությանը։ Համագործակցության տասնյակ առաջարկներ եղան, համատեղ ծրագրեր առաջադրվեցին, որոնց մի մասն արդեն իսկ իրականացման փուլում է, մյուսները նույնպես վստահ ենք իրականություն կդառնան։ Իսկ ինչ վերաբերում է դիվանագիտական ներկայացուցիչների, հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության և ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի հետ համագործակցությանը, ապա այն վերաճել է իրական գործընկերության և բարեկամության։ Դրա վկայությունն են բազմաթիվ հանդիպումները այդ հաստատությունների ղեկավարների ու պատասխանատուների հետ և նախանշված ու արագորեն իրողություն դարձած ծրագրերը, բարենորոգված ու տեխնիկապես հագեցված կրթահամալիր, նորաբաց հրաձգարան, ժամանակակից պաշտոնական կայքեջ, սեմինար զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների մասնակցությամբ, սոցհարցումներ բնակչության շրջանում, ոստիկանության գործունեության իրական պատկերն ու օբյեկտիվ գնահատականը տալու նպատակով։ Թվարկումը կարելի է շարունակել, բայց դարձյալ կիսատ կլինի, քանի որ համագործակցությունն այս ոլորտներում դրվագային չէ, այլ ընդգրկուն ծրագիր, որն իր շարունակությունն է ունենալու նաև նոր տարում և առաջիկա տարիներին։ Բարեփոխումները ոստիկանության գործունեության մի շերտն են միայն, որին զուգահեռ շարունակվում է հասարակական կարգի պահպանման ու հանցավորության դեմ պայքարի ամենօրյա աշխատանքը։ Հայացքը որքան ներկային ու ապագային, նույնքան էլ անցյալին է ուղված և թափ է տրվում տասնամյակների վաղեմություն ունեցող քրեական գործերի փոշին։ Այդպիսի բազմաթիվ գործեր բացահայտվեցին անցած տարում, տասնյակ հետախուզվողներ հայտնաբերվեցին, այդ փաստով իսկ ամրագրելով այն իրողությունը, որ արտոնյալ հետախուզվողներ չկան և օրենքի առաջ բոլորը հավասար են։ Ոստիկանությունը շարունակում է իրականացնել իր գործառույթները և ընդլայնում դրանց սահմանները, պայքարելով ապօրինի ծառահատումների դեմ, օգնելով, որ իր դժվար ապրուստը վաստակող շինական անկորուստ իրացնի բերքը, աջակցելով գայլերից իր հոտը պահպանող գյուղացուն, կարգի հրավիրելով տարատեսակ գոռոզամիտների, որոնք թիկնազորերով ու շարասյուներով փորձում են օրենքի և հասարակության հանդեպ իրենց իբր գերազանցությունը ցուցադրել։ Ոստիկանությունն իրականացնում է իր գործառույթները և ավելին է անում։ ՎԿ-ն անճանաչելիորեն նորոգ ու նորացված կենտրոնական մասնաշենքը, դինամոյի հարմարավետ մարզադահլիճները, նորաբաց հենակետերն ու անձնագրային բաժանմունքները, շինարարական ծավալուն աշխատանքը ոստիկանության տարբեր ստորաբաժանումներում։ Ոստիկանությունը միշտ է իրականացնելու իր գործառույթները, նշանակետ ունենալով պայքարը հանցավորության դեմ, հանցագործությունների կանխարգելումը, հասարակական կարգի պահպանումը, օրենքի գերակայության ամրագրումը և հատկապես նոր ոստիկանի ձևավորումը։ Ոստիկան, ում համար գործը նվիրում է, ծառայությունը առաքելություն, համազգեստը պատիվ։ Ուշագրավ է, որ ոստիկանությունը տարին եզրափակում է հենց նոր համազգեստի հայտով, համազգեստ, որ ոչ միայն նոր է, գեղեցիկ ու հարմարավետ, այլև խորհրդանշական, քանզի հանրությանը ներկայացվելով այս տարեվերջին շրջանառության մեջ է մտնելու 2013 թվականին, խորհրդանշելով ոստիկանության բարեփոխման շարունակականությունը, անշրջելիությունը, ապագայի ոստիկանությունն այսօր հիմնելու գերխնդրի իրականացման հետևողականությունը։ Եվ մի օր հայ ոստիկանը իր նոր արտաքինով ու համարժեք ներքինով կդառնա մեր հասարակության ամենասովորական անդամը, մեր հզոր ու զարգացած պետության օրենքի և օրինականության պաշտպանը, ու դա կլինի ոչ թե ֆանտաստիկ, այլ ամենասովորական վավերագրական կինո։